Սա եկեղեցու մուտքն է, այստեղ հանգույցները սոսնձով ամրացնում են քարի, որպեսզի գործը արագ լինի, մի քանի անգամ արագացնում է գործը։ Սարգիս Սարգսյանը արագածոտնի թեմում կառուցվող նոր եկեղեցու շինարարներից է։ Աշխատանքային օրը սկսվում է վաղ առավոտյան։ Շինարարների խումբը մեծ ոգևորությամբ և հավատացյալի պարզ նվիրումով ջանք ու եռանդ չի խնայում սահմանված ժամկետներում եկեղեցու շինարարական աշխատանքները ավարտելու համար։ Աշխատանքը ընդհանրապես դժվար չի մարդու համար։ Մարդը պետք է հանգիստ, թեթև մոտենա բոլոր աշխատանքներին, ամեն ինչը մարդու համար է։ Բարդություններ չկան։ Եկեղեցաշինությունը աստվածահաճո գործ է, ինձ համար կարելի ասել ամենաառաջնային գործն է, որովհետև առանց Աստծու տան մենք ոչինչ ենք։ Այդտեղից է մեր ծնունդը գալիս։ Մենք բոլորս մեր խաղաղությունը, մեր սերը, մեր երջանկությունը միայն ու միայն կարող են գտնել Աստծու տան մեջ։ Եկեղեցուն կից կառուցվում է նաև պուրակ, որը կկրի անմահների այգի անունը։ Երկու համալիրների շինաշխատանքները սկսվել են ամիսներ առաջ։ Նախաձեռնությունը Թովմասյան բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արտակ Թովմասյանինն է։ Միջազգային բարեգործական այդ հիմնադրամը գործնեություն է ծավալում գիտության, մշակույթի, սպորտի զարգացման ոլորտներում։ Վերջին տարիներին հանդես է գալիս նաև ազգային եկեղեցական բնույթի տարատեսակ ծրագրերով։ Գաղափարը առաջացավ այն ժամանակա հատվածից, երբ որ ինձ առաջարկեցին լինել կնքահայր Խաչի, լինելով կնքահայր, գրեցինք 1718-րդ Խաչը և հասկացանք, որ կարիքը կա այստեղ անելու եկեղեցի, կառուցելու, և այստեղը գնալով կդառնա սրբավայր։ Թովմասյան հիմնադրամը ունի ծրագիր, առաջինը սահմանամերձ գոտիներում գոյություն ունեցող կոթողների վերականգնման, որ արդեն դա սկսել ենք, մոտ կես տարի է, և մյուսը նոր եկեղեցիներ կառուցելու, որը որ արդեն էլի նույնությամբ կառուցել ենք առաջինը Երևան քաղաքի բնակավայրերից մեկում։ Եկեղեցին տեղակայված է Երևանից ապարանտանող ճանապարհին տար քարերի պուրակի բարձրադիր մասում, որտեղ դեռևս տարիներ առաջ Նիգապարան հայրենակցական միության կողմից բարձրացվել էր Սուրբ Խաչի նշանը և կառուցվել էր հույսի բաց խորանը։ Հայաստանում հանդիպող եկեղեցիների մեծ մասի համար շինարարները ընտրել են տեղական սև գորշ քարը։ Միջնադարում դա խորհրդանշում էր եկեղեցու ոչ աշխարհիկ լինելը։ Կառուցվող սպիտակավուն նոր եկեղեցին ճարտարապետական հորինվածքով եզակի է։ Քարեր օգտագործվել են միայն հիմնական պատերի համար։ Կողային պատերը և գմբեթը կլինեն ապակյա։ Ըստ նախագծողների եկեղեցու սպիտակությունը և ապակիները խորհրդանշորեն են ընտրվել հույսի և հավատքի թափանցիկությունը ընդգծելու համար։ Տարածքում նախատեսվում է կառուցել նաև երիցատուն։ Համալիրը կունենա մոմավառության սրահ և կայանատեղի։ Այգու հատակագիծը հավերժության խորհրդանշի տեսք ունի։ Այն նվիրված է հայրենիքի համար իրենց կյանքը նվիրաբերած զինծառայողներին։ Հոկտեմբերից սկսած այգում զինվորների ծնողները հնարավորություն կունենան պատղատու ծառեր տնկել։ Ըստ նախագծի ծառերը կլինեն անվանական, դրանք կխորհրդանշեն ապրելու և արարելու հայի ուժը։ Երեխայի վիշտը, երեխայի կորուստը, հարազատի կորուստը ոչինչով չես կարող փոխել, ոչ մի բան չի փոխածվի երբեք ծնողի համար, դա դուրքի մի մասնիկ է, հիշելու և կյանք տալու, որտեղ սա անմանների այգի է։ Շինարարական աշխատանքների ավարտին համալիրը իր մեջ կներառի 33 մետր բարձրությամբ Սուրբ Խաչը, բաց խորանը, տարերի պուրակը, անմահների այգին և սրբոց հրեշտակած եկեղեցին։ Եկեղեցու օծման արարողությունը նախատեսվում է իրականացնել սեպտեմբերի 18-ին։ Արագածոտնի թեմը հրավիրում է մասնակցելու սրբազան արարողությանը։ Զարա Ղազարյան, Վռամխ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։